Դավիթը ծեծում է հայ բանուհաներին, Գուրգիկ Ջալալին և Սասունցի Դավիթը, տեսեք, երբ արդեն կողմից հասնում է Սասունցի Դավթի ձին Գուրգիկ Ջալալին, ձին ճանաչում է Դավթին, ու լաց է լինում, տեսեք, քոչարը արցունքներ Ողջ պատմություն։ Սա արդեն մենամարտը Սասունցի Դավթի բան է, Մսրամ Մելիքի հետ, իսկ սա ամենաողբերգական կերպարը փոքր։ Ուրեմն 39 թվականին Լենինգրադի Էրմիտաժի տնօրեն Հովսեփ Օրբելին ակադեմիական մի գիրք գրեց Սասունցի Դավիթը ու ուզում է, որ նկարներ լինեն։ Ահա Քոչարը, բոլորը մրցույթ հայտարարեց, բոլորը մասնակցեցին, մասնակցեց և Քոչարը ու հաղթող ճանաչվեց այս գրագիտական աշխատանքը։ Սա Սասունցի Դավթի արձանն է, երեխաներ, տեսել եք դուք կայարանում։ Ու երբ արդեն արձանի բացումը եղավ, ժողովուրդը մեծ խանդավառությամբ ընդունեց ու Քոչարին հարցրին, ինչու Փախվանդան այսքան փոքր է։ Փոքր Հայաստան, խորհրդանիշ։ Ապրես դու տղա ջան, շատ էլ ուշադիր լսում էի։ Ասում է, մենք պատմական Հայաստան ունենք երված, պետք է վերցնեք ու Գուրգիկ Ջալալի ոտքերը պետք է պատմական Հայաստանում լինի։ Նա դուք հիմնական